Եմ անցյալի ցավերն էլի հիշեցին Եվրոպայում։ Դա այս տարի շատ են հիշում, չէ՞, բայց այս մեկ ուրիշ դեպքեր։ Հարևանների ստեր շարող մասնիկ էլ իր միակ դարդն էր հիշել, ունկել էր դատարանի դուռը։ Դատարաններ չասած, թե ինքը ճիշտ է, բայց ասաց, որ այն հարուստ ու հանգիստ երկինն էլ ճիշտ չէ։ Հիմա այս պատմության մեջ ես իմ տեղը չեմ հասկանում, թե ես ինչ կորց ունեմ իրենց հարցեր լուծելու մեջ։ Հլը մի բան էլ, իմ գրպաններն ավելի եմ թեթևացնում ու վերջում տխրում եմ։ Չնայած ամենատղամարդը լավ գոհ էր մնացել, մեկը կա, որ պատճառը գիտի։ Ծառաները ու թարսվողներս էլ սրտադրոպ սկսել են սպասել են հորինված թղթի հակամչի ասելուն։ Ամեն մեկն իր ժողովն է գումարել ու ասում է, որ հաղթելու է։ Հասողների առաջնորդն էլ գլխավոր ծառաս է։ Դե ինքը այդ գործում անփոխարինելի է, գումարել հանել գիտի, թվեր խփելու վարպետ է։ Իսկ այն, որ ինքը հիմա գլխավոր ծառայի գործն է անում, այդ ոչ մեկին չի հուզում։ Ես պրոբլեմ չունեմ, բոլոր հարցերս լուծել է, հիմա ինքը լիքը ազատ ժամանակ ունի, ինչ ուզի կանի։ Այս շաբաթ մի քիչ զարմացա, աննախադեպ բան կատարվեց իմ ամենաանաչար համակարգում։ Արդարադատներն ազատ արձակեցին արդեն երկար տարիներ իր ազատության համար պայքարող մասնիկին։ Դե ասում են առողջության համար են անում, բայց որ հետ ես նայում, հասկանում ես, որ արդարադատներն այն գլխից արդարությամբ չեն փայլել։ Ու հետ նայելու դեռ լիքը գործեր կան, բայց քանի դեռ ես ձեն չեմ հանում, հետ նայող չկա։ Իսկ աշխարհի ուշքն ու միտքը ես շաբաթ էլի կրակների մեջ գտնվող երկիրներ ու դրան օգնողներն ու վնասողները։ Իր աթոռից հրաժարվել չցանկացող իշխան առաջին անգամ դուրս եկավ ու գնաց հյուսիսի մեծ եղբորոս մոտ։ Նմանը նմանին գտավ։ Երկար բարակ խոսել են ու արևմուտքին ցույց տվեցին, որ իրենք իրար շատ են սիրում։ Արևմուտն էլ ջղայնացել ասում է, ավելի լավ է իշխանն ուր գնացել էր, այնտեղ էլ մնաց։